Ես դու դասարանի պարտությունն ես, հա? Այդ ինչից է ընդհանրացիր, որ դե ասում եմ, գերազ անցիք ես բան տենց։ Վրաստանում։ Չկապում էլ մեկը մյուսին։ Գիտես, ինձ հատուկ մարդիկ կան գերազ անցիք տեսակի։ Հեգնում ես, հա արդեն ոնց որ։ Չէ, ուղղակի զրուցում ենք։ Դե տես։ Տղա ջան, դասի ժամին այդքան չեն զրուցում։ Լավ, հիմա անցնենք մեր դասի բուն իմաստին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եք ջան։ Այո։ Ինչ շատ երեխաներ կան։ Նրանք բոլորն էլ անապահով ընտանիքի երեխաներ են, իսկ մի մասն էլ իսկի ծնողներ չունեն։ Պարզա, իսկ նրանք ամենուր են գալու, չէ՞։ Թերևս միայն ճաշի ժամերին։ Հետագայում իհարկե մենք ուրիշ ծրագրեր էլ ունենք։ Ցանկանում ենք բարելավել նրանց ընտանիքի պայմանները, իսկ որոշ երեխաների ծնողները դեռ ենք աշխատանքի։ Շատ լավ կլինի։ Իհարկե, Տիգրանն էլ այդպես կասեմ։ Շատ ավելի լավ կլիներ, եթե օգնեիք ծնողներին ինչ-որ աշխատանք գտնել։ Այդպես ավելի լավ կլիներ և շատ ընտանիքներ չէր փլուզվի ուղղակի։ Այո, այո, իհարկե, ես էլ եմ այդպես կարծում։ Ծրագրերը շատ են, ինչ կան են։ Բարև։ Բարև։ Անունդ ինչպես է։ Նելի։ Ոնց տեսնում եմ, ամենամեծը դու ես։ Իսկ ինչի ես տխուր։ Տխուր ես։ Չէ։ Պարսա, երևի սխալվեցի, բա ինչի չես ուտում։ Չեմ ուզում։ Չես ուզում։ Իսկ քո անունը ինչպես է։ Իմ անունը Անի է։ Անի, ինչ լավ անուն ունես։ Ես Նելի քույրիկն եմ։ Իսկ ինչի չի ուտում, համեղ չի ճաշը։ Համեղը շատ, ուղղակի ինքը չի ուզում ստեղ գա։ Ինչի։ Չգիտեմ, ինքը չի ուտում։ Իսկ ինչի չես ուտում։ Սովաշ ջան։ Գոնե մի քիչ կեր։ Չէ։ Լավ, լավ, էլ քիչ չեմ անհանգստացնի, ու չեմ խանգարի, լավ։ Սիրում բալիկա։ Ասում ես անունդ ինչպես է։ Ինչ լավ անուն ունես դու։ Իսկ ինչի չես ուտում։ Չես ուզում։ Ինչ լավ բալիկ ես, ինչ կերպցիկ մազեր ունես դու։ Թույլ տաս համբուրեմ քեզ։ Ոհ, ինչ անուշ բալիկա։ Ամենափոքրիկ լավ այստեղ։ Շատ անուշ բալիկա։ Շատ լավ երեխաներ են։ Ես ուզում եմ մանրամասն իմանալ, ինչ պետք է անեմ, որովհետև ես դեռ չեմ հասկանում իմ ֆունկցիան որն է։ Գիտեք, ես այդքան երկար ժամանակ չունեմ, ընկերությունում գործեր կան կնելեք, հա։ Պարզ է։ Անցնենք մյուս սենյակ, այնտեղ դեզ բացատրելու բաներ ունեմ։ Լավ, գնանք, գնանք։ Համեցեք։
Ուրեմն երեխաներ, 10-րդ դասարանի ծրագիրը շատ ծանրաբեռնված է բոլոր առարկաներից։ Ես գիտեմ, որ շատերը լրացուցիչել են պարապում, բայց դա չի նշանակում, որ հայ գրականությունն ու լեզուն պետք է անտեսվի, շատ կարդալու բաներ ունեն։ Այն աղջկա ու ի՞նչ է։ Մարիոնը։ Պարզ է։ Ինքն էլ ահա գերազանցիկ տեսակի։ Ինչ ձանձրալի է։ Շատ ծավալուն։ Ինչն է ձանձրալի։ Չէ, ոչ մի բան։ Դու հայկն ես։ Հայկն եմ։ Դեռ առաջին օրն ես եկել հայկ ու արդեն ձանձրալի է, հա։ Լավ, հիմա էլ ձանձրալի չի լինի։ Ուրեմն դասի վերջում ես կբաժանեմ դասագրքերը, իսկ հիմա թուղթ ու գրիչ պատրաստեք, ես մի քանի գրքերի անուններ կթելադրեմ, դուք անպայման գրեք ու աշխատեք դա արագ գտնել, քանի որ տարվա ընթացքում ձեզ շատ է պետք գալու։ Առաջին հերթին Ռաֆի, Խենդ, Ստորակետ, Սամվել, հետո Մուրացան, Գևորգ Մարսպետունի։ Ինչի՞ չես գրում։ Կնարեք, ես չունեմ թուղթ և գրիչ։ Իսկ ինչու չունես թուղթ և գրիչ, Հայկ։ Դե մտածեցի առաջ օր նա ոչ մի բան չենք անի։ Բոլոր դեպքերում դպրոց ես եկել, տղա ջան, գոնե ձևի համար պետք է գրիչ և թուղթ ունենալ։ Դե չուզեցի հենց ուղակի ձևի համար բերեմ։ Թե չէ խնդիր չի բերելու հետ կապված։ Ուրեմն Հայկ, արի այսօրվանից պայմանավորվենք, որ ամեն խոսքիս պատասխանելը պարտադիր չէ, կարող ես նաև լսել, լռել ու չպատասխանել։ Բեղը, ոնց ասեք, տենց է կարա լինի։ Եվ այն ու ամենայնիվ շարունակում ես պատասխանել։ Դե ես ուղղակի ասեցի, որ պարզ է, հասկանալի է։ Հայ, կարող ես վերջապես լռել։ Լավ։ Ուրեմն գրում ենք։ Սարտնացել ես արդեն։ Բարի Լուիս, վաղուց եմ արթուն։ Ինչի՞, դու ընդհանրապես ուշ ես քնում։ Տեղ եմ գնում։ Նարեկին ճանապարհեցի, դու քնածեիր։ Այստեղ երեխեքը իրենց հետ նախաճաշ չեն տանում, հա, դպրոց, մեզ մոտ տանում են։